Պարզվում է Ռուսաստանի վարչապետ Վլադիմիր Պուտինին Հայաստանում երկրպագում եւ նրա վերադարձը նախագահի պաշտոնին ողջունում են ոչ միայն ակումբներ բացելով։ Մարտի 4-ի նախագահական ընտրություններում Պուտինին ընտրելու կոչով 3 ռուսաստանաբնակ հայերին է դիմել հակին անդամակցող սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցության ատենապետ Լյուդմիլա Սարգսյանը։ Ընտրում ես Վլադիմիր Պուտինին, զորավիգ ես մայր հայրենիքիդ, հորդորել է Տիկին Սարգսյանը։ Մենք գտնում ենք, որ Ռուսաստանին չմասնատվելու համար ուժեղ ղեկավար է պետք, այլապես այդ երկրի մասնատման հետևանքները ուղղակի կանդրադառնան Հայաստանի վրա։ Իր հայտարարությունը Մամուլիի ջերում մեկնաբանել է ՍԴՀԿ ատենապետը։ Մինչդեռ ՀԱԿ անդամ կուսակցությունները չեն ողջունել եւ չեն կիսել Լյուդմիլա Սարգսյանի դիրքորոշումը, բացատրելով, որ դա բացառապես ՍԴՀԿ-ի տեսակետն է։